Արգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, իսկապես շատ կարևոր նախագիծ ենք քննարկում եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել կառավարությանը նման օրինակ նախագիծ բերելու համար։ Ուրեմն ասեմ, որ պետության վերաբերմունքը ռազմական գործողություններից տուժած մեր քաղաքացիների համար լինելու է պարբերական, մարտական գործողությունների մասնակից ուսանողներին, մարտական գործողությունների մասնակից ուսանողների զավակներին, կնոջը կամ ամուսնուն Համաձայն Հայաստանի Հանրապետության Կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 10-ին ընդունած որոշման հատկացվել է 1 կիսամյակի ուսման վարձի փոխանակություն։ Այս ծրագրի շրջանակներում արդեն 1 կիսամյակի ուսման վարձի փոխհատուցում են ստացել 4200 մասնակից ուսանողներ, 2000 մասնակիցների զավակներ եւ 613 ամուսիններ մեր դեպքում կանեկ։ Ընդհանուր առմամբ ավելի քան 7000 շահառու ստացել են 1 կիսամյակի ուսման վարձի 100% փոխհատուցում։ Այս ծրագրով ուսման վարձի փոխհատուցման գործընթացը կշարունակվի նաև մինչև 2022 թվականը՝ հաշվի առնելով զորացրման ժամկետները։ Նոր զորացրվողների թիվը 1300-ն է, որոնք նույնպես կարող է եւ ցանկալի է, որպեսզի օգտվեն այս արտոնությունից։ Ուսման վարձի փոխհատուցումը կրթական արտոնությունները շարունակական են լինելու եւ այն որպես սովորողի հիմնական իրավունք նաեւ ամրագրվելու է կառավարության հետագա որոշումների մեջ, ինչպես նաեւ գիտեք, մենք փոփոխություններ ենք ձեռնարկել, կառավարությունը փոփոխություններ է նախատեսել բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության մասին օրենքում, այստեղ արդեն ձեղչային համակարգը կգործի կոնկրետ առաջադիմության հիմքով։ Պարոն Գեղան Մանուկյանին է ուզում պատասխանել նաեւ, պարոն Մանուկյան, մենք ենք ստանում բազմաթիվ զանգեր եւ նամակներ եւ ձգձգում է կարգի իրացում այս կամ այն պատճառով, սրանք հիմնականում այս խնդիրները հիմնականում կարելի է բաժանել երկու խմբի։ Առաջինը, երբ բուհում զինվորի հետ անմիջական շփում ունեցող աշխատակիցները պարզապես տեղյակ չեն փաստաթղթերին կամ փոփոխություններին, եւ երկրորդ դեպքում, որ դեպքն այն է, երբ զինգրքույկում առկա չէ համապատասխան նշումը, որ զինվորը մասնակցել է մարտական գործողությունների։ Եվ այս շրջանակներում կուզեի խոսել մի երևույթի մասին, որը կապ չունի ոչ օրենքների հետ, ոչ նորմատիվ փաստաթղթերի հետ, ոչ քաղաքականության հետ եւ ոչ էլ անգամ քաղաքական կողմնորոշումների հետ։ Խոսքը տարական վերաբերմունքի մասին է, որը շատ հաճախ ավելի շատ վիրավորանք է դառնում։ Խնդրում եմ 1 րոպե, պարոն Ռուբինյան։ Խնդրում եմ եւ պահանջում, որ հատկապես այն կառույցներում, ում ամենաշատն են դիմում պատերազմի մասնակիցները, դրանք են բուհեր, հիվանդանոցներ, միասնական սոցիալական ծառայությունները, զինկոմիսարիատները, զինվորների նկատմամբ վերաբերմունքը լինի պատշաճ եւ ընդգծված հարգանքով։ Հասկանալի է, որ գուցե լինեն դեպքեր, երբ ստիպված լինեք մի նախադասյունը կրկնել մեկից ավելի անգամ, բայց հիշեք, որ ընդամենը 1 տարի առաջ մենք բոլորս աղոթում էինք մեր զինվորների համար։ Զինվորը նույն զինվորն է, եւ եթե մեզանում խոսքի հաղորդակցման, վարվեցողության եւ վերաբերմունքի մշակույթ չփոխվի, ոչ մի օրենք, ոչ մի լավարկված որոշում, ոչ մի նորմատիվ ակտ հավուր պատշաճի չի կարևորվի հասարակության կողմից։